Evramiuțian antam iergărnere care au în hajor și apatma antat cum pagea mijosnerii nor patetii și rjanacnerium hamaza inețnel rusacan naftit pula in rajar veluna hachiță. Nu-și cum e vor Evramiuțian antam iergărnerii de spannere că handipen mai si cior sing în narcheluna hachiță, eva când calvume vor micef și apatva verci avanuțian ca janațnen ain. Լրագրողների հետ չպազրույցի ժամանակ Պենտագոնի խոսնակ Ջոն Քրիբին մտահոգություն է հայտնել, որ դժվար է նայել այն ամեն ինչին, ինչը ռուսական զորքերն անում են Ուկրաինայում։ Միացյալ Նահանգների պաշտպանական գերատեսչության ներկայացուցիչը հերքել է ռուսական կողմի հայտարարություններն այն մասին, որ Ուկրաինայում հատուկ գործողություն ուղղված է ապաազգայնացմանը, ռուսալեզու բնակչությանը և Ռուսաստանի ազգային շահերի պաշտպանությանը։ Նրա խոսքով Կիևը երբեք չի սպառնացել Մոսկվայի շահերին։ Justin Trudeau-ն հայտարարել է, որ Կանադայի իշխանությունները դիվանագիտական ուղիներ են փնտրում Ուկրաինայում տիրող իրավիճակը դեեսկալացիայի ենթարկելու համար։ Նա հավելել է, որ Կանադայի համար շարունակվում է կարևոր մնալ Մոսկվայում դիվանագետների առկայությունը, այդ թվում և կանադացիների անվտանգության ապահովման նպատակով։ Վենեսուելայի օդուժը խախտել է Կոլումբիայի օդային սահմանը։ Այս մասին հայտարարություն է տեղադրվել Կոլումբիայի արտաքին գործերի նախարարության պաշտոնական կայքում։ Նշվում է, որ Վենեսուելայի զինուժի ներկայացուցիչները ռազմական ինքնաթիռով վայրեջք են կատարել և զինվորներ իջեցրել երկրի տարածքում։ Արտաքին գործերի նախարարությունից նաև հայտնում են, որ դա իրենց երկրի ինքնիշխանության կոպիտ խախտում է։ ՆԱՏՕ-ի անդամ երկրների ու կառավարությունների ղեկավարների 2022 թվականի հանդիպումը 3 օր կտևի, նախկինում ավանդական դարձած 2 օրվա փոխարեն։ Այս մասին ասվում է Հյուսիսատլանտյան դաշինքի տարածած հաղորդագրության մեջ։ Իսպանիան Մադրիդում կընդունի ՆԱՏՕ-ի գագաթնաժողովը 2022 թվականի հունիսի 28-ին, 29-ին և 30-ին, ասվում է դաշինքի տարածած հաղորդագրության մեջ։ Թուրքիայի արդարադատության նախարար Բեքիր Բոզդաղը մեղադրել է Գերմանիային երկրի ներքին գործերին խառնվելու մեջ։ Պաճառը Գերմանիայի արտաքին գործերի նախարարության կողմից Թուրքիայի դեսպանին կանչելն էր իրավապաշտպան Օսման Քավալային ցմա ազատազրկելու վերաբերյալ դատարանի որոշման առնչությամբ։ Նա նշել է, որ Թուրքիան ամբողջովին անկախ պետություն է։ Նշենք, որ Օսման Քավալան ցմա ազատազրկման էր դատապարտվել երկրում սահմանադրական կարգը տապալելու և իշխանություններին հերացնելու փորձի մեղադրանքով։ Ֆիջի կղզու մոտակայքում 5 մագնիտուտ ուժգնությամբ երկրաշարժ է գրանցվել։ Այս մասին հաղորդվում է Եվրոպա միջերկրածովյան սեյսմոլոգիական կենտրոնի կայքում։ Կայքի տվյալներով ստորգետնյա ցնցումների էպիկենտրոնը գտնվել է Ֆիջիի մայրաքաղաքից 455 կիլոմետր դեպի հյուսիսարևելք։ Օջախը գտնվել է 10 կիլոմետր խորության վրա։ Ցունամիի, վտանգի, ավերածությունների կամ զոհերի մասին առայժմ տեղեկություններ չկան։ Բիգ Բենը վերաբացվում է։ Լոնդոնում 5 տարվա վերականգնումից հետո Էլիզաբետ աշտարակի վրա ժամացույցի վերջին հավաքիչը կրկին ցույց է տալիս ճիշտ ժամանակը։ Վերջին 5 տարիների ընթացքում ժամացույցի աշտարակը և զանգի մեխանիզմը ենթարկվել են հիմնանորոգման։ Աշխատանքի արժեքը կազմել է 80 միլիոն ֆունտ։ Վերանորոգման ընթացքում պարզվել է, որ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ գերմանական ռմբակոծության հասցրած վնասը սպասվածից ավելի էական է եղել։ Երկիր մոլորակի հարավային կիսագնդի բնակիչներն այսօր կարող են հետևել արևի մասնակի խավարմանը։ Նշվում է, որ խավարումը տեսանելի կլինի մասնավորապես հարավային Ամերիկայի երկրներում՝ Չիլիում, Արգենտինայում, Պարագվայում, Ուրուգվայում, Պերուի և Բոլիվիայի մի մասում։ Խավարման ժամանակ լուսինը կծածկի արևի մոտ 64%-ը։ Լուսինե Ղարսայան, Իրական Լուրեր։